պետք է լինի խաղաղություն։ Մեր երեխաները պետք է չզոհվեն։ Հայաստանում մարդիկ պետք է նորմալ բարձր աշխատավարձ ստանան, կարողանան իրենց բարեկեցությունը ապահովեն։ Դրա համար միակ ներողություն եմ խնդրում։ Լսեք ուրախadir, թույլ տվեք ես խոսեմ։ Կամ ինձ լսում եք, կամ չեմ պատասխանի։ Լսեք, երբ որ մարդը խոսում է, ձեզ դաստիարակել եմ, որ պետք է լսեք։ Մի քորացեք։ Պարզապես ինչ կլինի, եթե Արցախ հայերը։ Լսեք ինձ ուրախadir, ես կվերջացնեմ հարցը կտակ։ Չեմ պատասխանի։ Շնորհակալ եմ, բայց մի բղավեք, խնդրում եմ։ Լսեք, բայց 600-րդ անգամն է դուք չեք թույլ տալիս մարդը վերջացնի։ Շնորհակալություն եմ հայտնում։ Չեմ ուզում պատասխանել։